Ես թվում է այո, վերջի ժամանակներում այո։ Չեմ կարծում, որ աչքա, կարող է շատ քիչ ես ստատիստիկ տվյալներ չունեմ, բայց զուտ դիտարկումներից կարծես թե չէ։ Հա, մոտավորապես աճում է, համեմատաբար 90-ական թվականների համեմատ մեծ աճ է նկատվում։ Փոքրինչ նկատում եմ վերջին տարիներին տուրիզմի աճ։ Ումա նկատվում է աճ համենայն դեպս Պարսկաստանից նկատելով շատ բարձր նկատես Հայաստան նաև ուրիշ հատ երկրացիներ։ Այս տարվա կտրվածքով ես բավականին աճ եմ նկատում։ Տուրիզմի աճ կարծում եմ կա Հայաստան։ Թվում է մեկ անգամ գուցե գայի հետաքրության համար։ Եթե իմ արմատները անգամ լիներ այստեղից իհարկե անպայման կգայի։ Իհարկե կգայի։ Այո, պատմական վայր։ Իհարկե, ինչ որ քրիստոնեական առաջին երկիր, հետաքրքիր ինչ որ պատմություններ, մարդիկ, բարքեր, կուլտուրա, իհարկե կգայի։ Որտեղ է գրավում տուրիստին, դե գիտեք, ժողովուրդը շատ տաք է, շատ ջերմ է եվրոպական երկրների համեմատ։ Գեր զարգացած պետությունում եթե ապրեր ու ոչ մի հայերի հետ ոչ մի կապ չունենայի, չէի գա։ Եթե անտեղյակ մարդ է ինքը, ինձ թվում է ինքը պետք է իմանա ինչ որ ինտերնետից կամ մարդկանցից կամ գրականից, դա պետք է լինի պատմություն։ Հենց հայերն են առաջին ընդունել քրիստոնեությունը, դա մեծ նշանակություն ունի եւ մշակույթը, ամեն ինչը։ Որպես տուրիստ, դա ճիշտ է ինֆորմացիա սրա համար, պետք որ ընտրեմ կամ չընտրեմ, երբ որ ցանոթանայի, միգուցե եւ ընտրեի։ Գայ հիմնականում քրիստոնեական նպատակներով, մանավ որ Հայաստանը առաջինը եկեղեցիներ տեսնելու։ Դա հիմնականում գրավում է մեր պատմությունը տուրիստներին։ Պատմությունը առաջի հերթին եւ հին հոշարձանները։ Հայաստանում շատ դեղատեսիլ վայրեր կան։ Հաշվի առնելով հին մշակույթը ու նաեւ մարդկանց բարությունը։ Դա я бы выбрал Армению, это как это самая древняя страна, одна из самых музей под открытым небом. Ну, я патмусон ու մշակույթը ունի։